չիվարում, բարի երդ է սիրելի շրջանավարքը, թող կանաչ լինի ձեր ճանապար, եղեք առողջ ու երջանիկ։ Բարև, մեկ հատիկ այս բառն ենք ասում, կնքված անձնագիր ցույց տալու նման, կենսագրություն պատմելու նման, կամ հարցաթերթիկ լրացնելու պես։ Եվ կուզենայինք, շատ կուզենայինք, որ այս բառն իրոք դառնար անձնագիր, աշխարհում ամեն ամենքի համար։ Եվ կուզենայինք, շատ կուզենայինք, որ նմանապես այս բառը լիներ նոր և իրական մի բացվիր սեզան։ Վերջին ծանր, միամիտ անհամբերությամբ սպասել ենք այս օրվան, անգիտակից շտապողությամբ աճախ հաշվել օրերը, ժամերը և ահա հասելը պահը, հնչում է վերջին ծանր։ Հրաժեշտ ենք տալիս մեր մանկության երկրատիկ, հարազատ ու ջեմ դպրոց, մեր բարի ուսուցիչներ, մեր ամենք ու խենթորոգան համար։ Եթե մի հրաշքով կարողանայիք նայել մեր սրտերի մեջ, կտեսնեիք այնտեղ անչափ սեր ձեր բոլորի հանդեպ, մեր սիրելի ուսուցիչներ, մեր ներողամիտ ֆունկցիոնալից։ Իսկ նայեք մեր աչքերի մեջ, կտեսնեք նրանցում որ երախտագիտություն, ներումի հավատ, գիտենք, համոզված ենք, որ ինչպես միշտ այսօր է, ներդու եք թերևս մեր վերջին չարաճճություններն ու խենթությունները։ Թախից ու բերգրան, ուզմունք և ուրախություն, շփոթմունք ու տագնապ, ձեր ձեռքի տված փոթորկել են մեր սրտերը, և անկարգան խոսել մի տեսակ չի ստացվում այսօր, հանգիստ ու խաղաղ տեղերում կանգնել և լսել զանգի վերջին ողորմները անկարող են պարզապես։ Այլ ազդարում է բաժանում, անցանկալի ու չսպասված բաժանում, անհնարին բացող բաժանում։ Ուրախ եմ, թվում է, որ մեզ կյանք են գնում, բայց տախիցը հաղթող է դուրս գալիս, և տխրությունը, որ ներթափանցել է մեր հոգիներ, չի ուզում հեռանա, և մեր դողդոջ ուրթերը թոթվում է, տեսություն մեր անորած սիրելիներ։ Դոքի անցել են մանկություն, տարիներ կլորվեցի, բատանի մեզ կացրեցի։ Ես ուտում ունեն մի պատություն, իմ ուտով դպրոց երջանկություն, առազատի մի հնկանի, ուրանդոք են երջանի։ Դպրոցի ճամպան, բոլոր բոլոր տարիներ, Thank you.